Milena, nincs az haszon, azt helyem a cellen. Csikítem, csikítem. Maman ima cellen, hogy csajna cellen, hogy csitognom, hogy ima tanis turzka. Akkor sem azt kanom, volt a respiti ima nain. Tere ma szín meneg jesu dugi deink. Meg én is kancsom szedan. Kér Petros szennel kiti. De van vahenu, mem sotem vahenu. Mil. Csikítem, de van csikítem, mint sem vahenelu. Merünk csajna cellen, hogy csen tógom, hogy tanis turzka. Mi szkéte jesz kez mi a stesz, nem kamernem. Mil. Mil ջան, մտ հանգստացի, տեսնենք ինչ եմ անում։ Ախր ինչ պիտի անենք, Լևոն, չես հասկանում, չեն թողնում, որ ես տանից դուրս գամ։ Դու հիմա կարևորը հերոսդ մոտդ բայ, լավ։ Լավ։ Լևոն, չթողնես, որ ինձ տանեն, խնդրում եմ, չթողնես։ Բայց մեկը երբեք։ Լավ։ Տեր Աստծո, ինչքան էս էլ ինձ փորձելու։ El չեմ դիմանում ուղղակի։ Ուզում գնամ։ Հիմա լսի ինչ եմ ասում, վերցում ես սրանք, ոյդ մենք հավաբունը մաքրես։ Չի լսեցիր աղջիկ, հոյդ են։ Արեղ եք արդեն ուշակ եք գնանք, հավ։ Լուր ջան, ինչ կլին չի գնանք, ես որ է դասի չը նստենք էլի, ինչ լավ անցնեմ հավեսով բոլորով իրար։ Հա էլի լուր ջան, փորներս կուշտ տեղեսե լավ։ Հինի ամեն կոֆե գխմենք ու սաղ լավ է։ Երեխեք, տենց ոնց կլինի, գնում եմ դպրոց ու վերջ։ Լավ էլ կլինի լուշեն, սպասինի քիչ։ Երեխին ջան, արեն գնանք մա ձիգ շենք, էլի։ Համը կտենակ թե Գևորը ոնց է քշում։ Բայ ես։ Ջանի մեռնի մարի գերնի դու մի քշելի։ Էդ ինչի՞ ո՞ն։ Դե ախպերս կանանք ստանամ սիրտս կցավա քեզի համար։ Մարտես մի ամի դեննիս բանը մեռնի գործ ունիս, պետ չէ։ Ինչու ես հավայի խոսում։ Սա դու նայ արտակը ձիվոնց ա քշում։ Դու մենակ նայ արա։ Դու գլուխ կովա, գլուխ կովա։ Սա կետան կտենան կովա նա քշում։ Դե արի գնա։ Քելեք։ Vacations and shopping sprees, these are a few of her favorite things. She'll get what she wants. Արեք։ Հա լուսյան։ Էս ինչի առանձնացար։ Չէ, ուղղակի երնիկներին տեսա, չդիմացա։ Սիրում ես կենթանիներ։ Հա, շատ։ Ես էլ։ Արեք, մի քիչ կպատմես քո մասին։ Իմ մասին։ Ինչ պատմեմ, լուս ջան։ Դե, օրինակ ինչով ես սիրում զբաղվել։ Տենց։ Լուս, ես կարող ա ուզում ես մոտդ գրառումներ անես։ Չէ, Արեգ ջան, չեմ ուզում։ Ուղղակի ես մեր դասարանի բոլոր երեխաների շատ լավ գիտեմ։ Գիտեմ, թե իրանք ինչով են սիրում զբաղվել, իրանք բնավորության գծերը։ Իսկ այ քո մասին ոչ մի բան չգիտեմ։ Դու նենց մի տեսակ փակ ես։ Չէ, ավելի ճիշտ անկանխատեսելի ես։ Այ օրինակ, ասես ինչ ես դու սիրում։ Սենց ասեմ, սիրում եմ աշխուշ ու լավ մարդկանց ու այն ամեն ինչ գեղեցիկա։ Էլի խորհրդավոր էր։ Լավ, լուս, կարա մի հարց էլ ես տամ։ Երիտ, բա մնացած նրան հակտվում են։ Չէ, այսօր այսքան ես են Կեր Պետրոսյան։ Բա Արեգը, Արենը, Հովանեսը։ Չկան։ Լուսնեն ուրա։ Դե Լուսինեն, Արեգը, Արենը, Հովանեսը գնացել են խաշ ուտելու։ Ինչ խաշ, Լիլիթ։ Չգիտեմ։ Արտակն ու Գևորգն էլ դե մշտական են, չկան, Լևոնն էլ չկա։
Հա, Լևոնի Արամի ու Սուրենի մասին ես գիտեմ։ Սետան չի գալու, մեկ էլ Միլենան չկա, դե թե Լևը չկա, Միլենան էլ չի գալիս։ Միլենան չի գալու։ Այսօր թե ընդհանրապես։ Գուցե ընդհանրապես։ Ոնց լավ է։ Լիլիթ, նա հանրապետությունից է մեկնում։ Շատ լավ անկեր Պետրոսյան, ես շատ ուրախ եմ Միլենայի համար։ Լևոնն ու Միլենան, իրանք վաղուց են ընկերություն ունեն։ Դե ինչ, Միլենան եկել է մեր դասարան, ինչի՞։ Չէ, ուղղակի հետաքրքիր էր։ Եթե Միլենայի հետ կապված հույսեր ունես, ասեմ, որ Միլենան միջև ակաժների ծայրը Լևոնին է սիրահարված։ Պետրոսյանն է։ Ալո։ Մանգուստ։ Դասը մամուլ։ Դասի ես, թե քեֆ չունես։ Այսօր դասի չեմ գնացել։ Ուրեմն քեֆ չունես, ի՞նչ է եղը։ Ոչ իման մամուլ։ Մի քիչ խնդիրներ ունեմ։ Այդ տղա, քեզ 100 անգամ ասեցի, խնդիրներ ունես, զանգի։ Կարող մի բանով կարողանում եք օգտակարան ենք, չէ։ Այս լրիվ ուրիշ բան է։ Ի՞նչն է ուրիշ բան։ Անձնական խնդիր ասա։ Լավ, եթե գտնես կարող մի բանով օգտակար լինեմ, զանգի մանամ, լավ։ Լավ։ Իրիկուն ի՞նչ ես անում։ Գալ մի քիչ նստենք։ Եթե ասեմ կգամ հաստատ կխափեմ։ Մանգուստ, լսի ինչ եմ ասում քեզ։ Եթե խնդիրներ ունես, մի պայ մեջդ, մի տանջվի, արագ լուծի։ Անպայման։ Դե սպասում եմ։ Լավ։ Ու մեկ էլ մի բան։ Ճիշտ է, գիտեմ չես խափի, բայց հարցնեմ քեզ։ Դու գումար չես խաղացել, չէ՞։ Ավել ես երբեք ոչ գումար եմ խաղացել, ոչ էլ գումար խաղալու մտադրություն եմ ունեցել։ Լավ, ուզեցի ուղղակի հարցնեմ։ Լավ։ Չանամ Տեր Աստված։ Տիկին, հոգնացին բեր մի հատ մոտս։ Չէ, հիմա սպասում եմ։ Բայց դե սպես վսյոտակի ճիշտ չեղավ, տղեկ։ Յանիքսեի մենք է մեղադում ձեզի կլաս ցույց տանք, էլի։ Այդ եվ ջաներ, ինչը կկշեիր աղբերս, մեզ էիր բրնեք չոր պրաբուսի դրում նեղներ։ Այոր թող այր ես կշեի հաստատ կեզի ծույս կուդա ինչը պտի կշեիր։ Այլ հետ Պետրոսյաններ զանգել, ասես 10 րոպեից դպրոցում լինեք, շատ ջղայնացած էր։ Ինչ ֆոտո, Պետրոսյաններ զանգել։ Լավ էլի լուս, լավ էլի, յանի մի օրը հալալ փորով խաշեն կերենե հարամեցիք։ Լավ, դե ինչպի մտածում եք, վայ։ Օ, Գև ջան, մտածում ենք չմարսենք, այո։ Քի կարող ես ստամոքսի դեպի պրոբլեմներ ունես։ Արազատ ջան, մեր ստամոքսը հաստատ քեզ է գմարսը։ Պրոստը ցիկն մեծ մոմենտի որ կարող է չմարսվի։ Մարսվի, կմարսվի, հա, ապ մենք գնում ենք, թե մնում ենք։ Յա, ոչ մի մնալ։ Քի այդ ցավը տանեմ, մենք ձեզ չենք տեսել, դուք էլ մեզ չեք տեսել։ Ոչ արտակ, ես ասել եմ որ մենք միասին ենք ու մենք հենց հիմա գնում ենք։ Լավ է, հազարից մեկ որոշեցինք ձիքշեն գնել Արամեն անում։ Հալա վայ աղբեր, գնանք դասերից հետո կգա կելի Գև ջան, արո։ Բայ էլի գալու ենք։ Լավ, լավ, արեք նստեք, հա, արեք նստեք, դնա։ Արա, գերեխո, արա։ It's like you're the swing set and I'm the kid that falls. It's like the way we fight, the times I cry, we come to blows, and every night the passion's there, so it's gotta be right. Right.